Atatı, hıkıtı, hıtı, bımımızı, pıpıtı, asfaltin pırıtı, baterin cıpıtı, yet uzayın eret, mi hoskov. Tehrekuçun. Aşkıvı sıngav, azgayın jorovi bakum mi bırtot huligan, vore martkans fizikakan haş ve hardari sparnalik er օգտագործելով իր իմ ծառայի տված պաշտոնը, իր ծառա լինելու իմ պաշտոնը Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Ուրեմն հրաման, ձեզ տալիս եմ 3 ժամ ժամանակ, մինչև աչքս կպցնեմ, հելնեմ, այդ խուլիգան բոզիլագոդին փռեք ասֆալտին, ծփեք պատին ու սիկտիր անեք տեղից, եթե չանեք, համարեք ձեզ աշխատանքից հեռացված Հայաստանի Հանրապետության քաղաքացի։